Բարոց ձեզ հարգելի հայրենակիցներ, ես Մարատ Հակոբյանն եմ Կիևից, այսօր ձեր ուշադրությանն ենք ներկայացնելու Միքայել Զոլյանի հետ հարցազրույցը, որոշեցի մի քանի լուրերով և իմ մտորումներով ձեզ հետ կիսվել, հուսամ նույնպես հետաքրքիր կլինի, որովհետև Միքայելի հետ հարցազրույցը բավականին հետաքրքիր էր։ Այսօր ունենք ըստ իս շատ հետաքրքիր լրահոս, առավոտյան իմացանք, որ Արաբական Միացյալ Էմիրությունները արգելել են Կամերունի դրոշով ռուսական նավթեղափոխող նավերի մուտքը, հաղորդում է, որ Ռուսաստանը հավաքել է տանկերների լցանավերի հսկայական ստվերային նավատորմ իր նավթը տեղափոխելու համար, այդ սեռի մոխրագույն սխեմաներով, եւ այդ ծրագրի մեջ շատ մեծ ծավալով ներգրավված են եղել Կամերունի այդ լցանավերը։ Իմջելուց Կամերունը ճանաչվել է որպես շատ բարձր ռիսկային երկիր, որը նման նավերը, տարատեսակ նավահանգիստներ մուտք գործելիս անվտանգության ստուգումները պարզապես չեն կարողանում անցնել։ Նշվում է, որ Կամերունի դրոշով 14-ից 11-ը մինչև այս պահը նման ռուսական սխեմաների մեջ երևացել են։ Նոր սոցիոլոգիական հետազոտություն Չիկագոյի համալսարանի ազգային կարծիքի հետազոտման կենտրոնի կողմից, որը Ռուսաստանում իր հետազոտությունն է կայացրել, ամերիկացի սոցիոլոգները հարցում են անցկացրել Ռուսաստանի Դաշնության քաղաքացիների մեջ։ Հարցումը ցույց է տվել, որ մասնակիցների 67%-ը հավանություն է տալիս Պուտինի արտաքին քաղաքականությունը, 58%-ը ներքին քաղաքականությանը, իսկ 66%-ը պլանավորում է Պուտինի օգտին քվեարկել այս մարտին կայանալիք նախագահական ընտրություններում։ Փաստացի մենք գործ ունենք կոլեկտիվ Պուտինի հետ։ Հարցման ընթացքում ստացված տվյալների համաձայն հարցվածների 63%-ը կողմ է Ուկրաինայի պատերազմին, Ուկրաինայի դեմ մղվող Ռուսաստանի ագրեսիվ պատերազմին, այսինքն միայն Պուտինով չէ, էլի, իրենց հանրությունն էլ է ագրեսիվ տրամադրված։ Նրանք դա համարում են քաղաքակրթական պայքար Ռուսաստանի եւ Արևմուտքի միջև։ Դա էլ գնահատական չտանք, ինձ թվում է սա ոչ միայն սոցիոլոգիական հարցում է, այլ նաև ախտորոշում է, այդ ռուսական հասարակության։ Իր հերթին Պատերազմի ուսումնասիրման ինստիտուտը նշում է, որ այս արդյունքը հակադրվում է այլ հետազոտությունների հետ, որոնք ցույց են տվել, որ նվազում է աջակցությունը Ռուսաստանի կողմից Ուկրաինա լայնամասշտաբ ներխուժմանը։ Իմիջիալոց նախկինում սոցիոլոգները պարզել էին, թե որ երկրների բնակչությունն է ավելի շատ աջակցում Ուկրաինային, եւ ըստ հետազոտությունների տվյալների ամենաբարձր մակարդակը ցույց են տվել Պորտուգալիայի, Շվեդիայի, Ավստրալիայի, Մեծ Բրիտանիայի եւ Կանադայի բնակիչները։ Այս առումով երեք նայեցի մեր ալիքի դիտումների աշխարհագրությունը եւ նորից պետք է խնդրեմ ձեզ բաժանորդագրվել, տարածել մեր նյութերը եւ հատկապես տարածել այն արևմտյան երկրներում բնակվող մեր հայրենակիցների շրջանակներում, որոնց անունները նոր չհնչեց։ Իրականում մենք տարատեսակ ահազանգեր ենք ստանում Ֆրանսիայից, Գերմանիայից, ռուսական գործակալները ակտիվ աշխատում են եւ այդ երկրներում ավելի շատ արդյունքներ են գնահատում եւ կարողանում են ջուր բխտորել։ Մենք գոնե փորձենք մեր հայրենակիցներին արևմտյան երկրներում ավելի տեղեկացված պահենք պատերազմից։ Եվս մեկ լուր Ամերիկայի Միացյալ Նահանգներում Ուկրաինայի դեսպան Օքսանա Մարկարովայից։ Նա հայտնել է, որ Վաշինգտոնը եւ Կիևը քննարկել են Ուկրաինայի տնտեսության զարգացումը։ Եթե նկատել եք, էվոլյուցիա է ենթարկվում հարաբերությունները, եթե առաջ հիմնականում օգնությունից էր բաղկացած, առաջին օգնություն կարելի է այդպես ասել, հիմա նույն զենքի պահով Ամերիկայի Միացյալ Նահանգները նաև նպաստում է զենքի արտադրությանը Ուկրաինայի կողմից համապատասխան լիցենզիաներ ներկայացնելով եւ տարատեսակ տնտեսական ծրագրեր միասնական իրականացնելու ճանապարհով նաև փորձում են օգնել տնտեսության բարելավմանը։ Իմջելոց Օքսանա Մարկարովայից խոսքը գնաց, երեք նա Փարաջանովի 100-ամյակի հետ կապված լուրը տարածելուց, ով չգիտի, ասան, որ Ուկրաինան ռեաբիլիտացրել է Խորհրդային Միության ժամանակ դատել էին, չէ՞, Փարաջանովին։ Երեք Ուկրաինայի պատմության ինստիտուտի ղեկավար Անտոն Դրաբովիչը, իմջելոց մեր լավ բարեկամն է, նրա հետ հարցազրույց ունենք մեր ալիքում, ես նկարագրության մեջ կտեղադրեմ նրա հետ հարցազրույցը, հայտնեց, որ ամբողջությամբ ռեաբիլիտացվել է Սերգեյ Փարաջանովը եւ Օքսանա Մարկարովան
իր հայկական ծագումի մասին խոսեց։ Իր Facebook-յան գրառման մեջ Աքսանա Մարկարովան պատմել էր իր հոր ծագման մասին։ Մենք բոլորս գիտեինք, նա երբեք չի թաքցրել իր հայկական արմատները, եւ սա եւս մի ցուցանիշ է մեր սփյուռքի կարողությունների շատ կարևոր գիծ վստահվել է Աքսանա Մարկարովային, այսինքն Ուկրաինայի եւ ԱՄՆ-ի հարաբերությունները հայ ազգի դեսպանի ջանքերով օր-օրի ավելի սերտանում է, ավելի ամրապնդվում է։ Ով չգիտի, ասեմ, որ Աքսանա Մարկարովան Ուկրաինայում շատ կարևոր պաշտոններ է զբաղեցրել ֆինանսների նախարարությունում եւ կենտրոնական բանկում, բավականին շատ լավ է իրեն դրսևորել այդ պաշտոններում եւ երկու հայ ազգի նախարարներ Արսեն Ավակովը եւ Օքսանա Մարկարովան նույնիսկ հին իշխանության կառավարության կազմից անցան նոր իշխանության կառավարության կազմ, հետագայում նաև Աքսանա Մարկարովան, գիտեք, նշանակվեց Ամերիկայում դեսպան, իսկ Արսեն Ավակովը հրաժարական տվեց, դառնալով Ուկրաինայի պատմության մեջ ամենաերկար գործող նախարարը։ Սա է մեր ուկրաինա-հայկական իրականությունը, այստեղ հայերը ոչ թե խոսքով, այլ գործով են, գիտեք, որ բոլորն էլ միշտ աշխատում են օժանդակել իրենց պատմական հայրենիքին, դրա մասին ավելորդ անգամ չխոսելով։ Նույն բանը անում է Ուկրաինայի հայերի միությունը, գիտեք, մշտական օգնության ծրագրեր կան։ Միջայլոց մոտ օրերս պլանավորում ենք հարցազրույց Ուկրաինայի հայերի միության ներկայացուցիչների հետ, հուսանք նրանք ավելի մանրամասն կպատմեն իրենց ծրագրերի իրականացման մասին։ Գերմանիայից հետարքիր լուր ունենք, Ազատ դեմոկրատական կուսակցությունից Բունդեստագի падգամավոր պաշտպանության հանձնաժողովի անդամ Մարկոս Ֆաբերը հայտնել է, որ գերմանական եւս մեկ ընկերություն Ուկրաինայում զրահատեխնիկայի վերանորոգման կենտրոն է կառուցում։ Սրանից առաջ մենք գիտեինք Rheinmetall-ի մասին, օրերս իմ արած հարցազրույցի ժամանակ ուկրաինական ռազմական փորձագետի հետ նա ասաց նաև ֆրանսիական ընկերությունների մասին, որոնք նույնպես Ուկրաինայի հետ պետք է զենք արտադրեն։ Սա շատ կարևոր առաջընթաց է, որովհետև ակնհայտ է, որ պատերազմը երկար է լինելու եւ միայն օգնության ձևով զենք ստանալը բավարար չէ, պետք է արտադրել եւ ինքնուրույն բավարարել սեփական պահանջները, հնարավորինս մեծացնել ինքնուրույն բավարարման մակարդակը, այսպես ասենք։ Իմիջիալոց այսօր հետարքիր լուր ստացանք Հայաստանի արտգործնախարարի կողմից, Հունաստանի արտգործնախարարի հետ ասուլիսի ժամանակ նա ասել է, որ Բաքվի դիրքորոշման մեջ կա հետընթաց խաղաղության համաձայնագրի վերաբերյալ։ Նա պատմել է ինչ է կատարվում, որ փոխանակվում է ինֆորմացիա Բաքվի հետ եւ վերջի առաջարկների փոխանցման ժամանակ հայկական կողմը արձանագրել է Բաքվի կողմից հետընթաց։ Դա եթե հիշում եք, մենք Ադրբեջանի վարչակազմի լկտի քայլերը կապում էինք Ռուսաստանի հետ եւ նաեւ դրա համար դեմ էինք, որպիսի պարոն Փաշինյանը այցելի Սանկտ Պետերբուրգ։ Ամեն նման այցից հետո Ադրբեջանը ավելի ոգևորվելու է եւ ավելի հանդուգն է իրեն պահելու։ Սա պետք է վերջը ընդունել եւ ավելի զգուշ լինել։ Մեր քննադատությունները հենց այնպես չէին։ Մենք բավականին փորձ ունենք քաղաքականության մեջ, որպեսզի մեր տված խորհուրդները հիմնավորենք եւ սա հենց այդ հիմնավորումներից մեկն է։ Իմջելոց եւս մի կարևոր հայտարարություն արեց Արարատ Միրզոյանը։ Նա ասաց, որ Հայաստանում Եվրոմիության դիտորդական առաքելությունը կենսական դեր ունի։ Այո, իրոք շատ մեծ կենսական դեր ունի եւ շատ կարեւոր է, որ այդ կենսական դերի մասին հայ հանրությանը ավելի հաճախ ասվի, պատմվի եւ մանրամասնվի, որովհետեւ հենց այսօրվա մեր հարցազրույցի մեջ Միքայել Զոլյանի հետ մենք քննարկեցինք այդ հարցը, որ հայ հանրությունը կարծես իր գնահատականը տվել է Ռուսաստանին, բայց արևմուտքի հարցում դեռ կասկածներ կան։ Իսկ կասկածները գիտենք, որ ռուսական ռոպագանդայի շնորհիվ է արվում։ Եվս մի հետևություն, որ պետք է ռուսական ալիքները Հայաստանում փակվեն, որովհետև նրանք միայն շեղելու միտում ունեն եւ ռուսական կողմին արդարացնելու արևմուտքի վրա ցեխ շպրտելու։ Դե ինչ, այսքանով ավարտեմ այս լուրերի բլոկը, հա, ասեմ, որ երեք մեծ շուկով նշվել է Սերգեյ Փարաջանովի 100-ամյակը, Ուկրաինայում մեծ միջոցառումներ է եղել Ուկրաինայի հայերի միության եւ դեսպանատան կազմակերպությամբ։ Հայաստանում մի շարք միջոցառումներ տեղի ունեցել արձանի մասին, մեծ քննարկումներ կային,
դե հնարավոր չէր մայստրոյի 100-ամյակը առանց քննարկումների անցներ, բարձ է, որ սա պետք է լիներ։ Միշտ կան մարդիկ, ովքեր շատ կոնսերվատիվ են մոտենում այս ամենին, բացարձակապես չեմ ուզում մտնել այդ վեճերի մեջ, արդյոք լավն էր արձանը թե վատ, թող մայստրոյի երկրպագուները որոշեն։ Ես այդ թվում չեմ, ես պարզապես ֆիքսել եմ, որ նա մեր ազգի ներկայացուցիչ է, որի ֆենոմենը ընդունվում է ամբողջ աշխարհում, իսկ երկրպագուները միգուցե ավելի լավ գիտեն, թե ինչպիսին պետք է լինի նրա արձանը։ Այսքանով ավարտեմ եւ լսենք հարցազրույցը Միքայել Զոլյանի հետ։ Շնորհակալ եմ։ Ես ողջունում եմ մեր լսարանին, այսօր նոր տարում առաջին հանդիպումն է մեր լավ բարեկամ Միքայել Զոլյանի հետ։ Բարև Միքայել։ Ողջույն, շատ հաճելի է նորից տեսնել։ Անցած տոները հուսամ լավ ես անցկացրել, այսօր լավ տրամադրությամբ փորձենք դժվար թեմաների անդրադառնանք։ Կուզեի առաջինը սկսեինք հետխորհրդային, եթե կարելի է այդ տերմինը օգտագործել, տարածքի, տարատեսակ կազմակերպությունների տոքսիկությունը Հայաստանի հանդեպ, ըստ քեզ ինչքանով է դա խանգարում եւ մինչեւ երբ է դա մեզ խանգարելու մեր այլ գործընկերների հետ մեր հարաբերությունները խորացնելու։ Բազմաչարչար հարց է, բայց ինչպես տեսնում ենք անընդհատ ինչ որ Սոչիներ, Լենինգրադներ հայտնվում են, որ այդո Փաշինյանին արդարացնողներն ասում են չէր կարա չգնար, որովհետև Լարսը կփակվեր, բայց դե Լարսը տենում ենք, որ ոնց ինչ որ հատուկ չի էլ բացվել։ Լարսի վերջի փակումները, ինչքան հասկանում եմ, զուտ եղանակի հետ են կապված ու այս լեռնային ճանապարհների պարագայում դա միանգամայն բնական է, թե իրականում այդ պայմաններում գուցե կարելի էր ավելի լավ աշխատացնել, թե ոչ, չգիտեմ, այդտեղ չեմ եղել, չեմ կարող ասել։ Բայց ամեն դեպքում երևի ես այն մարդկանցից եմ, ովքեր այստեղ հասկանում են Փաշինյանի տրամաբանությունը եւ ես կարծում եմ ով էլ լիներ Հայաստանի ղեկավարը, ամեն դեպքում այսպիսի ճակատային կոնֆլիկտի, կոնֆրոնտացիայի չէր գնա Ռուսաստանի հետ։ Ի վերջո, գիտեք, ես կարծում եմ պետքա այս ամեն ինչը մենք մեզ համար նկարագրենք ինչ-որ ձևով, ինչ-որ մի հատ բնորոշում տանք, թե այս ինչ process է, այսինքն մենք Ռուսաստանի հետ մեր հարաբերությունները ինչ հարաբերություններ են։ Մինչև վերջերս մենք դա անվանում ենք դաշնակցային հարաբերություններ, որը հիմա թվում է, թե absurd էր, ոնց կարելի էր դրան հավատալ, ոնց կարելի էր լուրջ վերաբերվել, որ իրոք դաշնակցային են այդ հարաբերությունները, բայց շատ մարդիկ, այդ թվում ես, հավատում էինք, որ չէ, իրոք դաշնակցային են, իհարկե կան խնդիրներ, իհարկե Ռուսաստանը մենք գիտենք ինչ երկիր է, գիտենք այնտեղ ինչպիսի քաղաքական վարչակարգ է, բայց այնուամենայնիվ դաշնակցային են այդ հարաբերությունները եւ ասենք կան դեպքեր աշխարհում, երբ որ տարբեր քաղաքական համակարգեր ունեցող երկրներ իրար հետ դաշնակից են, ասենք Սաուդյան Արաբիան եւ ԱՄՆ-ն, ասենք միշտ այդ օրինակը բերվում է, որ մեկը ժողովրդավարություն է, մյուսը բացարձակ միապետություն է եւ այլն։ Բայց Հայաստանի պարագայում իհարկե այս ամենը ինքնախապեյություն էր, որովհետեւ 2020 թվականից դա հատկապես ակնհայտ դարձավ, կամ այսպես ասեմ, ալևս դա հնարավոր չէր չնկատել։ Մինչև այդ մի կողմից ռուսական քարոզչությունը, մյուս կողմից մեր սեփական այս ինքնախապեյությունը, մեր ինչ պատկերացումներ աշխարհի մասին, որոնք տասնամյակներով, հարյուրամյակներով ձևավորվել են, մեզ համոզում էին, որ Ռուսաստանը մեր դաշնակիցն է։ Հիմա մենք փառք դուրս ենք եկել այդ իրավիճակից եւ հասկանում ենք, որ Ռուսաստանը մեր դաշնակիցը չի եւ կարծում եմ ամենաճիշտ բնորոշումը, որ կարող ենք տալ Հայաստան-Ռուսաստան հարաբերություններին, դա հետգաղութային կամ նեոգաղութային հարաբերություններն են։ Այսինքն Ռուսաստանը Հայաստանի հանդեպ գոնե 90-ական թվականների կեսերից սկսած, հատկապես 99 թվականից հետո, երբ որ Հայաստանում իշխանափոխություն տեղի ունեցավ հոկտեմբերի 27-ի արդյունքում, վարում էր նեոգաղութային քաղաքականություն, դա աշխարհում շատ տարածված երևույթ է, երբ որ որևէ երկիր իր նախկին այդ կայսրության, այսպես ասած, գաղութային լծից ազատվում է, ֆորմալ, ձևական առումով անկախ պետություն է, բայց
շատ ոլորտներում այդ նախկին գաղութային կայսրությունը պահպանում է իր ազդեցությունը եւ նույնիսկ երբեմն ավելացնում է։ Եվ Հայաստանի պարագայում մենք տեսանք, որ 90-ականներից սկսած, 90-ականների երկրորդ կեսից սկսած գնալով այն անկախությունը, որ մենք նվաճել էինք 91 թվականին կամ ստացել էինք 91 թվականին, հա, դա կարելի է այստեղ վիճել, մենք կորցնում ենք քայլ առ քայլ եւ այս կազմակերպությունները, որոնց մասին դու ասում ես, այդ նեոգաղութային քաղաքականության ամենաերևի ուժեղ գործիքներից մեկն են։ Միակը չեն, այնտեղ գործիքները շատ են, այդտեղ մտնում է եւ այդ կրեմլյան քարոզչությունը, հերոստատեսությունը, չգիտեմ, հայկական համայնքի օգտագործումը եւ այլն եւ այլն, հա, իհարկե կոնֆլիկտը մեր հարևանների հետ շատ լուրջ գործիք է կամ լծակ, բայց այդ ամեն ինչը մի համակարգ է, հա, եւ այդպես հեշտ այդտեղից դուրս գալ հնարավոր չի ցավոք սրտի։ Դրա համար ես կարծում եմ, որ ինչքան էլ իհարկե մեզ տհաճ է դա եւ ինչքան էլ դա մեզ խանգարում է, բայց այսպես միանգամից հայտարարել, որ մենք դուրս ենք գալիս ՀԱՊԿ-ից, ԵՏՄ-ից եւ այլն, որևէ իրատեսական կառավարություն Հայաստանում դա այդպիսի քայլի գնալ չէր կարող։ Ես հասկանում եմ, որ օրինակ Ուկրաինայի դեպքում այլ է հաշվարկը, հա, այսինքն Ուկրաինան օրինակ մի կողմից բարձր որ շատ ավելի մեծ ռեսուրսներ ունի դիմակայելու Ռուսաստանին ուղիղ կոնֆլիկտի մեջ, մյուս կողմից նաև Ռուսաստանի հավակնությունները Ուկրաինայի հանդեպ ուրիշ աստիճանի են, այսինքն Ռուսաստանը Ուկրաինան ընդհանրապես հրաժարվում է ընդունել որպես անկախ երկիր, ասում է դա Ռուսաստան է եւ վերջ։ Բարձր որ ուկրաինացիների համար լրիվ այլ հաշվարկ է եւ այդ պարագայում օրինակ Ուկրաինան այլ ընտրանք չունի, հա, քան ուղղակի զենքը ձեռքին պաշտպանել իր երկիրը։ Հայաստանի պարագայում մի կողմից դա բարձր որ մեր ռեսուրսները անհամեմատելի են եւ ինչ որ ուղիղ կոնֆլիկտի գնալ Ռուսաստանի հետ չեն կարող, մյուս կողմից նաեւ Հայաստանը Ռուսաստանի համար այդպես համար 1 կարևոր խնդիր չի, որ Ռուսաստանը պատրաստ լինի ամեն ինչը մոռանալ, այս մյուս խնդիրները եւ ասենք չեմ ամբողջ խաղադրույքը դնել դրա վրա եւ փորձել ուրեմն Հայաստանը դարձնել Ռուսաստանի մաս։ Դրա համար մեզ մոտ մի քիչ ուրիշ վիճակ է, դրա համար ավելի շատ ես կարծում եմ, որ օրինակ Հայաստանի այս ճանապարհը կարելի է համեմատել Ղազախստանի հետ։ Հա, Ղազախստանը եւս ԵՏՄ անդամ է, ընդ որում հիմնադիր անդամ, եւս ՀԱՊԿ անդամ է, բայց եթե մենք նայում ենք այս վերջին շրջանում, հա, Տոկաևի քաղաքականությունը, իհարկե Ղազախստանը մի քիչ այլ քաղաքական համակարգ ունի, հա, ժողովրդավարական դժվար է անվանել, բայց ամեն դեպքում Տոկաևը բավական լուրջ քաղաքական գործիչ է եւ նա այդ ապագաղութացման քաղաքականությունը էլի իր ձևով վարում է։ Օրինակ եթե հիշում եք, մի նիստի ժամանակ Պուտինի ներկայությամբ ինքը ղազախերեն սկսեց խոսել եւ այնտեղ թարգմանություն էր ու Պուտինի դեմքին sense զարմանք էր, որ ոնց կարա այդպես բան լինի, հա։ Ղազախստանում վաղուց արդեն հանրային այդ հերոստատեսությունը չի հեռարձակում ռուսական ալիքներ։ Հիմա արդեն բաներից են հանում Սպուտնիկ արբանյակային հերոստատեսությունից հանում են։ Հա, այնպես որ ես կարծում եմ, որ շատ ավելի կարևոր է գործնական քայլերը։ Առայժմ թող գնա Փաշինյանը եւ Մոսկվա թող գնա եւ որտեղ որ կանչում են թող գնա։ Բայց դրան զուգահեռ պետք է գործնական քայլեր կատարվեն։ Այն ինձ ավելի շատ անհանգստացնում է, արդյոք այդ քայլերը կատարվում են եւ եթե կատարվում են, ինչու մենք ինչ որ քայլեր կատարվում են, հա, բայց գուցե ինչ որ քայլերի մասին չի խոսվում, բայց ամեն դեպքում ես կուզենայի, որ մենք գոնե փորձագիտական համայնքում ավելի հստակ պատկերացում ունենայինք, թե ինչ ռազմավարություն ունի մեր երկիրը այդ գաղութային կախվածությունը հաղթահարելու ըստ ոլորտների, սկսած հերոստատեսությունից վերջացրած, ասենք, երկաթուղիներով։ Կներեք, որ մի քիչ ծավալուն ստացվեց պատասխանը, ուղղակի ինձ թվում է կարևոր է էլի այդ կոնցեպտուալ հարցերի մասին խոսել։ Դե հա, տես, օրինակ մենք շատ հաճախ ականատես ենք լինում, որ ընդհանրապես որևիցե քայլեր չեն ձեռնարկվում, տես, եթե դու տարար այն ուղղությամբ, որ Ռուսաստանի հետ առճակատման, եթե նույնիսկ արի փորձենք պատկերացնել, որ իրենք չեն առճակատվում Ռուսաստանի հետ, ամեն տարի զարմանում են, որ ձմեռ է ու Լարսում խնդիրներ է ալնում։ Նույնիսկ այդ ուղղությամբ որևիցե գործնական քայլ չենք տեսնում կամ արդյունավետ քայլ չենք տեսնում, որ դիվերսիֆիկացվի, կան տարբերակներ, ինչպես որ ասենք Ուկրաինայի ուղղությամբ էր Լաստանավը գնում գալիս, իրանք կարող էին նաև Ռուսաստանի հետ աշխատեցնել, բայց ամեն տարի նույն պատմությունն է, այսինքն գիտես ինչ որ իներցիոն քաղաքականություն է սա, ոչ թե
միայն Ռուսաստանի դեմ չի արվում, այլ նույնիսկ Ռուսաստանի հետ չի արվում։ Սա չգիտեմ ինչպես կարելի է բնութագրել։ Ինչ վերաբերում է այդ դիվերսիֆիկացիային, բազմիցս խոսել ենք, չէ՞, օրինակ, որ կարելի է դիվերսիֆիկացիային կոնկրետ քայլեր անել, այսինքն մենք նոր տարուց առաջ տեսանք, որպես զենք օգտագործում էին ԳԱՏՄ-ն Հայաստանի դեմ, հա, հայկական մթերքները սահմանից ետ էին տալիս։ Այդ ժամանակ մենք ունենք Վրաստանի փորձը, Ուկրաինայի փորձը, որ մեծ յոթնյակի պետությունների հետ որոշակի բանակցություններից հետո թեկուզ ժամանակավոր որոշումներ էր գտնվում, մինչև ասենք հիմնական մեծ ավելի կոնցեպտուալ որոշումների։ Այսինքն մենք նույնիսկ մեր եթերների ժամանակ ենք առաջարկել, որ Լենինգրադ գնալու փոխարեն կարելի էր մեծ ֆորում կազմակերպել մեծ յոթնյակի հետ կամ փոքր ֆորում, չգիտեմ, բայց կարևորը որ արդյունավետ լիներ հայկական ապրանքների շուկաների դիվերսիֆիկացիայի համար, լոգիստիկայի դիվերսիֆիկացիայի համար։ Դրա համար մենք հիմքեր ունենք նույն, ասենք, SEPA-ում դրված, որը որ մեզ լուրջ հնարավորություններ է տալիս, բայց կարծես ոչ ոքի վեճը չի, հա, որ ասենք ինքը կարող էր չգնալ եւ այդ ֆորումին մասնակցելով մեծ յոթնյակի դիվանագետների հետ կամ քաղաքական գործիչների հետ բիզնեսի մասնակցությամբ այդ առիթը ցուցադրական ցույց տար, որ չեք կարող որպես զենք իմ դեմ օգտագործել, ես կարող եմ այլ ուղղությամբ գնալ, այնց որ այս լծակն էլ թոթափեինք, ասենք, Հայաստանի վրայից, չէ՞։ Ասել ենք երևի մի 4 եթերում տարբեր փորձագետների հետ խոսացել ենք, բոլորն էլ շատ լավ են արձագանքել, որ տարբերակ կա, գնալ չգնալու հետ կապված չէ, պարզապես դիվերսիֆիկացիայի, որ իրոք չի կարելի անընդհատ թույլ տալ, որ իրենց տրամադրությունից է կախված քո արտահանումը ինչպեսին կլինի, այսինքն քայլեր չենք տեսնում։ Ինչն է պատճառը, էսի երևի թե չենք ասի վերջի իշխանության, սա երևի թե սիստեմատիկ բնույթ է կրում, չէ՞, բոլոր իշխանությունների ժամանակ Լարսը եղել է լծակ։ Նույնիսկ այդ եղանակային պայմանները նույնպես լծակ են եղել, որ ասենք, չգիտեմ, մի քիչ ավելի երկարացուրտ եղել թղթի վրա, ոչ թե ասենք իրականում, հա։ Այս ամենը ինչ է, եկավ նոր իշխանություն, որը գնում է հին իշխանության իներցիայով, հա։ Ես կարծում եմ, որ այստեղ այդ իներցիան իրոք կա եւ այդ իներցիան կա ամբողջ հասարակության մեջ եւ այդ թվում իշխանության, այսպես ասեմ, պետական համակարգում կա, հա, եւ գուցե իշխանության ինչ-որ մի հատվածում, հատկապես այսպես ասեմ, բիզնեսի մարդիկ, հա, բիզնես համայնքը, իշխանության տնտեսական բլոկը, նրանց մտածողությունը մի քիչ ուրիշ է, քան մեր մտածողությունը, հա, ասենք, ես, դու, մեր շատ գործընկերներ, մենք առաջի հերթին քաղաքական կողմին ենք նայում, աշխարհաքաղաքական եւ այլն։ Նրանք առաջի հերթին նայում են տնտեսական, հա, նրանք, եթե դու բիզնեսով ես զբաղվում, քո խնդիրը այնպես է անել, որ, ասենք, քո բիզնեսը աշխատող լինի, հա, դու, այսպես ասած, չկորցնես այդ բիզնեսը։ Եթե դու տնտեսական բլոկում ես, քո խնդիրը այն է, որ ուրեմն այնպես անես, որ երկրի տնտեսությունը աշխատի, եւ եթե դու ունես ինչ-որ աշխատող տարբերակ, հա, ասենք, չգիտեմ, նույն Լարսը աշխատում է, հա, որոշ խնդիրներով, բայց ամեն դեպքում այդ գործող, ուրեմն, բան է, տարբերակ է, դու քանի դեռ չստեղծվի ինչ-որ նոր քաղաքական իրավիճակ, երբ որ դու այլևս չես կարող այդ տարբերակով աշխատել, դու չես անի դա։ Կամ պետքա մի օր իրոք Ռուսաստանը փակի Լարսը ու ասի վերջ, կամ պետքա մեր երկիրը ստեղծի ինչ-որ նոր տարբերակներ, բայց այդ նոր տարբերակներ ստեղծելն էլ այդքան հեշտ չի, հա, այսինքն կարծում եմ հենց դրա համար է, որ օրինակ այս խաղաղության պայմանագրի մասին է խոսվում, Հայաստան-Թուրքիա սահմանը բացելու մասին է խոսվում, իհարկե Իրանի հետ շատ պրոյեկտների մասին է խոսվում, հա, նույն գազի հարցով ոնց որ Իրանի հետ ինչ որ կա որոշակի ինչ որ պայմանավորվածություն կամ գոնե ես տեղյակ չեմ որևէ կոնկրետ փաստերի մասին, բայց տպավորություն կա, որ ամեն դեպքում կա, ասենք, երկու կողմից հասկանում են, որ եթե գազի խնդիր լինի, Իրանը կարող է մեզ օգնել, հա։ Նույն կերպ, ասենք, կա նաև արևմտյան երկրների հետ ինչ որ այդպիսի գոնե մեսիջներ են գալիս, որ եթե դուք ֆինանսական խնդիրներ ունենաք, մենք գուցե ձեզ կօգնենք։ Բայց դա այստեղ գիտեք
օրինակ նույն Ուկրաինայի հարցում արևմուտքի այդ անվճռականությունը, այդ ամբողջ այդ քննարկումները, որ չգիտեմ կոնգրեսը այս ռազմական բյուջեին, ռազմական օգնության բյուջեին կողմ կքվեարկի, դեմ կքվեարկի եւ այլն, այդ ամեն ինչը իհարկե Հայաստանի նման փոքր երկրի համար շատ անհանգստացնող մեսեջ է, այսինքն իհարկե մեզ շատ ավելի քիչ է պետք, հա, քան Ուկրաինային, բայց մյուս կողմից երբ որ մենք տեսնում ենք, որ Ուկրաինայի նման գլոբալ կարևորության հարցում, որ ըստ էության աշխարհի ճակատագիրը այսօր կախված է նրանից, թե որքան արդյունավետ կլինի արևմուտքի օգնությունը Ուկրաինային։ Եվ նույնիսկ այդ հարցում մենք տեսնում ենք, որ արևմուտքը առաջի պահին կարծես թե լավ արագ սկսեց կողմնորոշվել, հիմա էլի ինչ որ խնդիրներ են առաջանում բյուրոկրատական, քաղաքական եւ այլն։ Դրա համար ես օրինակ բիզնես համայնքի ներկայացուցիչների հետ որ հանդիպում եմ, իրանք ասում են այդ իրենց անհանգստությունների մասին, եւ ես օրինակ միշտ չի որ կարող եմ իրանք ասել դե ոչինչ։ Ես ոչ չեմ կարող իրանք ասել դե լավ ոչինչ, դուք ձեր ֆիրման կփակեք, հետո մի տարի հետո Եվրոպայի հետ առևտուրը կկարգավորվի, կբացեք նորից, հա, այսինքն այս ամենի մասին պետքա երևի երկխոսություն լինի, մի կողմից, այսպես ասած, քաղաքական ոլորտի մարդիկ, մյուս կողմից բիզնես ոլորտի մարդիկ իրար հետ նստեն, խոսեն, ասեն, գիտեք, ու պայմանական ասած մենք ասենք, որ Ժորժ ջան, դուք հիմա օքեյ, դուք ապահովում եք այս ձեր բիզնեսը աշխատում է, այդ շատ լավ է, բայց դուք չգիտեք ինչ երկիր է Ռուսաստանը, հա։ Եկեք միասին նստենք, մտածենք ինչ այլ տարբերակներ կա, գուցե Եվրոպան է, գուցե ասենք Մերձավոր Արևելքի երկրներն են, Պարսից ծոցի երկրներն են, հա, ասենք չեմ նույն ապրանքը ներկրելու ինչ ուրիշ տարբերակներ կարող են գտնել, եւ պետությունը արդեն փորձի նաեւ այդ հարցերում օգնել։ Բայց մի բան էլ ասեմ, այս կառույցների հետ կապված, որ իրանք ոչ միայն մեզ, այսպես ասած, կապանքներ են մեզ համար, հա, մեզ սահմանափակող գործիքներ են, բայց նաև այնտեղ լինելով մենք որոշակի հնարավորություն ունենք որոշակի քայլեր անել, որոնք Ռուսաստանի համար կարող է տհաճ լինեն, հա։ Օրինակի համար, հա, հիմա եթե Հայաստանը հաջորդ ինչ-որ մի հատ ԵԱՏՄ նիստի ժամանակ բարձրացնի, օրինակ Ռուսաստանում միգրանտների իրավունքների խախտման հարցը։ Օրինակ այն, որ շատ միգրանտներ մեր դեպքում կասենք ԵՏՄ երկրների, հա, հիմնականում Ղրղստանից, ավելի քիչ ասենք Ղազախստանից, Հայաստանից որոշ դեպքերում մարդկանց ասենք ստիպում են կամ համոզում են գնալ ռազմաճակատ։ Եվ դա խնդիր է։ Օրինակ, եթե պատկերացնում եք Հայաստանի ներկայացուցիչը այդ խնդիրը բարձրաձայնի ԵԱՏՄ որևէ նիստի ժամանակ, դա մեծ սկանդալ կլինի եւ դրանից հետո գուցե եթե այդպիսի այդ մարտավարությամբ մենք առաջնորդվենք, գուցե մի օր հենց ինքը Ռուսաստանը մեզ կգա, կխնդրի, կասի, գիտեք ինչ, եկեք դուք դուրս եկեք ԵԱՏՄ-ից, մենք ձեզ հետ որևէ խնդիր այլևս չենք ունենա։ Մի քիչ ես հասկանում եմ, դա հիմա կարող է զավեշտական հնչել, բայց ինձ թվում է այդ ամենաճիշտ մարտավարությունն է, հա, այսինքն ոչ թե մենք ցենց ասենք վերջ մենք դուրս ենք գալիս, այլ մենք այնպես անենք, որ հենց ինքը Ռուսաստանը շահագրգռված լինի, որպեսզի մեզ հետ, այսպես ասած, քաղաքակիրթ ապահարզան լինի եւ իրանք մեզնից պես ասած ձեռք հաշեն, մենք էլ հանգիստ սկսենք ապրել։ Օգտագործելով հենց այն մեխանիզմները, որոնք այդ կառույցները տրամադրում են։ Դե տես իրականում ասենք Ռուսաստանի հետ այդ ապահարզան կոչեցյալը ինքնանպատակ չի, դա Հայաստանի շահերից ելնելով քայլերից մեկն է։ Դու շատ հետարքիր օրինակ վերեցիր Ուկրաինայի հարաբերությունները արևմուտքի հետ, շատերը հենց ուղղակիորեն դա կապում են արևմուտքի հետ մոռանալով որ ստեղ կա Ուկրաինայի գործոնը, ըստ Ուկրաինան ինքն է որոշում ինչ է անելու, չէ՞, դες այդ հաշվապահությունը ամերիկյան օգնությունը ոնց է գալու, դա լինելու է օգնության ձևով, ռազմական օգնությունը կամ ասենք լենդ-լիզի ձևով, կամ ասենք համատեղ արտադրության ձևով, այդ դիվերսիֆիկացիան արվում է դեռ անցած տարվա մայիսից, երբ որ մենք իմացանք, որ հնարավոր չի, որ ներքաղաքական դաշտում այդ հարցը չդառնա քննարկումների առարկա, այսինքն Ուկրաինայից աշխատանք էր տարվում եւ մենք տեսնում ենք հնարավոր քանակությամբ նույն զինամթերքը, որ հնարավոր էր արևմուտքից բերել, նրանք էլ պատրաստ չէին այս պատերազմին, բերվում է։ Ճիշտ է, ասենք, էլի 1-ին 4, 1-ին 5, ասենք, նույն հրետանու պահով ռուսական կողմը շատ է, որակի մասին չխոսանք, քանակային է, բայց միևնույնն է, ասենք, աշխատանքը տարվում է, որպեսզի ճարվի, բերվի, արտադրվի
Ինչ վերաբերում է օգնությանը, տես եթե Հայաստանը ինքը իր ցանկությունների մասին չարտահայտվի, Արևմուտքը իր խնդիրներն ունի։ Նրանք չեն քնում հելնում Ուկրաինայի դարդը իրենց աչքի առաջ կամ ասենք Հայաստանի, չէ, ամեն մեկը իր խնդիրներն ունի, իր ծրագրերը, իր ծրագրերի իրականացման ճանապարհները։ Եթե Ուկրաինան ինչ որ բան ուզում է, Ուկրաինան դրա մասին հայտարարում է ու տարբեր ճանապարհներով փորձում է հասնել իր նպատակներին։ Շատ հաճախ մեր գործընկերների հետ շփվելուց մենք գալիս ենք մի կետի, որ մարդիկ չեն հասկանում ինչ է ուզում Հայաստանը։ Եթե Հայաստանը մի կողմից Հռոմի ստատուտ վավերացնելով իրեն դնում է, ասենք, բարիկադների մյուս կողմը, հա, որ ասենք այդ ավտորիտար երկրների հետ, նույն Ռուսաստանի կամ Ադրբեջանի, այսինքն պետք է լինեն այդ ուղղությամբ քայլեր, զարգացումներ, բայց չենք տեսնում։ Էլի Հայաստանին օգնություն կա, չէ՞, տես ճիշտ է, ճշգրիտ, ժամանակակից զենքեր չեն տալիս, բայց էլի ինչ որ քանակի, ինչ որ զենքեր տալիս են, թույլ են տալի իրենց լիցենզիաներով արտադրված զենքերը երրորդ երկրներից Հայաստան հասնի, այսինքն արևմուտքը միևնույն ինչ որ տեսակի ռեակցիա կա։ Էլի էս իրավիճակում, էլի ասենք լսելով հայ գործընկերներին, որ իրենք չեն կարող շեշտակի փոխել կամ այստեղ փոխելու մասին չի խոսքը։ Այստեղ պարզապես շահերը պաշտպանելու մասին է խոսքը։ Դες դու շատ լավ օրինակ բերեցիր Ղազախստանը, որը որ շատ համեմատելի է ավելի Հայաստանի հետ, նույն Ղազախստանը իր հարաբերությունները արևմուտքի հետ դիվերսիֆիկացնում է տարբեր խողովակներով, նույն ասենք Չինաստանի հետ, նույն արևմուտքի հետ, մեր լսարանին ասան, որ Ղազախստանը շատ ավելի լուրջ մարտահրավերներ ունի։ Մենք հայերս միշտ ասում ենք, որ մեր վիճակն է շատ վատ, իրականում ոչ ոքի վիճակն էլ այնքան հեշտ չի։ Ղազախստանը հիմա Չինաստանի, արևմուտքի, թուրքական ճնշումների տակ է, ասենք, նո Հնդկաստանից ճնշում չկա, բայց Ռուսաստանը չմոռանանք Ռուսաստանի նկրտումները նույն Ղազախստանի հանդեպ։ Այսինքն, երբ որ շատ ժամանակ ես նույնիսկ մեր մեկնաբանություններում եմ տեսնում աշխարհագրությունը Հայաստանի վատ է, ում աշխարհագրությունն է լավ։ Այդ ժամանակ, ասենք, շատ հաճախ Բալթյան երկրների օրինակն եմ բերում, որ ցամաքում ռուսներն են, ծովում ռուսներն են, լավագույն դեպքում ունեն մի հարևան, մեկը մյուսի հետ։ Այսինքն ոչ ոքի իրավիճակը հալած յուղ չի, էլի, ասենք, բոլորն էլ ինչ որ մի թշնամի կամ թշնամիների շրջապատում կան։ Եվ Ղազախստանի տարբերակը Հայաստանի համար կիրառելի է, որ պարտադիր չէ գնալ ուղղակի առճակատման։ Պարզապես սեփական շահերը պաշտպանելու դու ոլորտները նշեցիր, որտեղ պետք է ինչ քայլեր արվի, որը որ Հայաստանում չի արվում ցավոք սրտի, եւ դրա բացատրությունը չկա ինչի համար։ Կոնկրետ ասենք, սա արևմուտքին պետք չի, չէ՞, սա Հայաստանին է պետք։ Հայաստանը ինքը իր սուվերենությունը պաշտպանելու համար որոշակի քայլեր պետք է անի։ Այնպես չի, որ մենք ինչ որ քմահաճույքներ ունենք կամ նախասիրություններ ունենք, այս մեկին սիրում ենք, այն մեկին չենք սիրում, քաղաքականության մեջ նման բան չկա։ Կա կոնկրետ շահերի պաշտպանություն, որը որ ցավոք սրտի մենք չենք տեսնում։ Օրինակ արտահերթ ընտրությունների ժամանակ օրակարգը ինչ էր, նորից հիեներ եւ հեղափոխականներ, չէ՞։ Չկար, ասենք, տեսլական Հայաստանի զարգացման մասին, Հայաստանի արտաքին քաղաքականության, վերջապես ինչ վեկտոր ենք ընտրում, ինչ որտեղ գնում ենք, ինչ որտեղ չեն գնում, ինչ զարգացումների սպասի հայ ժողովուրդը բացի Սերժ Սարգսյան, Ռոբերտ Քոչարյանի եւ ասենք Փաշինյանի արճակատումից, այսինքն ուրիշ օրակարգ չկար, բայց պետք է լիներ, չէ՞։ Հիմա մենք տեսնում ենք, որ շատ հաճախ մեր հանրությունը, մեր քաղաքական գործիչներից, եւ չասեմ իշխանություններից մի քանի քայլ առաջ, հայ հանրությունը ինքն է բարձրացնում այդ հարցերը։ Բավական է պարզապես տեսնել հենց մեր լսարանի մեկնաբանությունները, մարդիկ իրենք են որոշումներ առաջարկում եւ պատրաստ են այդ որոշումները իրագործելու։ Պարզապես քաղաքական գործիչներին կոչ են անում իրենց օգնել, որպեսզի ժողովրդի կամքը, ասենք, իրագործվի։ Մենք տեսնում ենք սոցիոլոգիական հարցումներում ռեյտինգների, անտի-ռեյտինգների իրավիճակը, Երևանում ընտրությունների իրավիճակը, որ ասենք իրոք շատ վարդ կերպ ցույց տվեց, ինչ իրավիճակում են հարաբերությունները իշխանությունների եւ հանրության մեջ, չէ՞։ Հենց երևանցիները պարզապես չգնացին այդ ընտրություններին 30%-ից պակաս, ու դրանով նրանք իրենց վերաբերմունքը ցույց տվեցին։ Ու այս ամեն ինչից կարծես վերջ չկա։ Ես վստահ եմ, երևի դու էլ չունես այս հարցի պատասխանը, հա, թե ունես։ Կախված է նրանից, թե հարցը ոնց ձևակերպենք։
Այսինքն եթե խոսքը իշխանության մասին է, թե հանրության մասին է, թե երկուսի մասին է, դե ինձ թվում է այս փոփոխությունը հիմա հենց ընթացքում է ու մենք ոնց որ այդ process-ի ներսում ենք ու process-ի ներսից դժվար է մի քիչ գնահատել, հա, մենք ուզում ենք, որ ավելի արագ էս ամեն ինչը տեղի ունենա, ուզում ենք ավելի վճռական տեղի ունենա, բայց ինձ թվում է մենք հաճախ չենք նկատում, թե ինչքան շատ բան փոխվել է արդեն, հա, եւ ինձ թվում է փոխվել է հասարակության վերաբերմունքը եւ հենց անցած տարին այդ իմաստով, ու սկսած երևի 2022 թվականի փետրվարից, հա, իրոք փոփոխություն է տեղի ունեցել, որտեղ չնայած ու առանձին մարդկանց համար արդեն պարզ էր 20 թվին, երբ որ ըստ էության պատերազմի ժամանակ Ռուսաստանը հստակ, պես ասած, ցույց տվեց, որ Հայաստանը իր դաշնակիցը չի եւ Հայաստանի հաշվին ինչ-որ համաձայնության եկավ Թուրքիա եւ Ադրբեջանի հետ, ու այդ համաձայնությունը իրականացվեց, բայց անմիջապես 20 թվից հետո այդ տրավման շատ մեծ էր, հա, մեր հասարակությունը շատ լուրջ հարված ստացավ, մեր երկիրը շատ լուրջ հարված ստացավ եւ հոգեբանական հետևանքները մենք նոր ենք սկսել հաղթահարել եւ հիմա մենք նոր արդեն այդ մշուշը ոնց որ ծրվում է ու մենք սկսում ենք հասկանալ ինչ է կատարվում։ Դրա համար ինձ թվում է հենց 2023 թվականը այդ իմաստով շրջադարձային էր Հայաստանի հանրության վերաբերմունքի Ռուսաստանի հանդեպ։ Իհարկե այնտեղ 20-ին, 21-ին, 22-ին ինչ-որ բաներ փոխվում էին, բայց 23 թվականը եւ Արցախի այդ ողբերգական իրադարձությունները, հա, էթնիկ զտումը, որը տեղի ունեցավ ռուս զորքի ներկայությամբ, այդ արդեն այդ այն կետներ, որից հետո վերադարձ չկա, ինձ թվում է, կամ ես գոնե հուսով եմ։ Եվ դրա ես օրինակ զգացել եմ որոշակի փոփոխություններ հենց անցած վերջին ամիսներին, հա, ես օրինակ հոկտեմբեր, նոյեմբեր, դեկտեմբեր ամիսներին, նաև օրինակ ինչի էի քիչ հարցազրույցներ տալիս եւ հիմա էլ կան չեմ հասնում, որտեղ լրիվ նոր հետաքրքրություն կա Հայաստանի հանդեպ արևմտյան քաղաքագիտական շրջանակների կողմից, հա, ես համարյա ամեն օր կամ ես ինչ-որ գործուղման էի, ինչ-որ մասնակցում էի ինչ-որ ժողովի, ասենք, աշխատանքային քննարկումների եւ այլն, կամ Հայաստան էին գալիս մարդիկ, կամ չգիտեմ, on-line էին ինձ հետ կապվում, հա, եւ նույնը իմ գործընկերները, ում հետ խոսում եմ, մեր փորձագիտական համայնքից, բոլորը նույն բանն են ասում, այսինքն լրիվ նոր հետաքրքրություն է առաջացել Հայաստանի հանդեպ, որովհետեւ մարդիկ տեսնում են, որ մի բան փոխվել է, որ այլևս մեր նարատիվը ուրիշ է, հա, եթե նախկինում մենք ասում էինք, դե մենք փոքր ենք, մենք մեղք ենք, ստիպված դրա համար Ռուսաստանի այդպես փեշն ենք բռնել, չնայած մեզ դուր չի գալիս ինչ անում Ռուսաստանը, հիմա մեր նարատիվը ուրիշ է, հա, գոնե իշխանության մակարդակով, գոնե հանրային կարծիքի առաջնորդների մակարդակով, գոնե փորձագիտական համայնքի մի մասի մակարդակով, մենք ուրիշ բան ենք ասում աշխարհին, հա, մենք ասում ենք, որ մենք ուզում ենք ռուսներից ազատվենք։ Հա, մենք դեռևս Ռուսաստանից ազատվենք, հա, էթնիկ տերմին չօգտագործենք, Ռուսաստանի այդ գաղութային տիրապետությունից մենք ուզում ենք ազատվենք։ Եվ հա, իհարկե դա հեշտ բան չի, հա, ասենք Հնդկաստանի նման հսկայական երկիրը մինչև բրիտանացիների այդ գաղութային տիրապետությունից ազատվեց, տասնյակ տարիներ դա տևեց, միլիոնավոր մարդիկ զոհվեցին, որտեղ այնտեղ հնդիկների եւ իսլամ մուսուլմանների միջև բախումներ սկսվեցին եւ այլն եւ այլն։ Այսինքն դա հեշտ process չի։ Բայց ինձ թվում է, որ մենք գոնե ուղղությունը ճիշտ ընտրել ենք։ Իհարկե կա իներցիա, իհարկե կա պետական համակարգի վատ աշխատանք, որը ինձ թվում է իշխանություն, ոչ թե դա պետքա կապել այս կամ այն, հա, որ այս կամ այն քաղաքական ուժն է, այլ ընդհանրապես Հայաստանում պետական համակարգը արդյունավետ չի աշխատում եւ երբեք չի աշխատել։ Մինչև 2018 թվականը ինքը արդյունավետ էր մի ոլորտում, կոռուպցիայի ոլորտում, 2018 թվականից այդ համակարգային կոռուպցիային լուրջ հարված հասվեց, չեմ ասում վերացվեց, բայց ամեն դեպքում լուրջ հարված հասվեց, ու հիմա այդ պետական համակարգը առանց այդ կոռուպցիայի գործոնի, հա, ինչ որ մի ժամանակ ընդհանրապես չէր հասկանում իր գոյության իմաստը։ Մարդիկ, ովքեր այդ պետական համակարգում աշխատում են, հա, միջին եւ ստորին օղակներում, շատ հաճախ ընդհանրապես չէին հասկանում ինչի համար են այնտեղ։ Հիմա կարծես ինչ որ մի բան սկսվում է, բայց ես ընդհանրապես սկզբունքորեն նաև իմ փորձը, հա, քաղաքական ոլորտում մի քանի տարվա փորձը ինձ ասում է, որ պետական համակարգը ամենաանարդյունավետ բանն է միշտ, հա, ինչ որ կարող ենք մենք քաղաքացիական հասարակության մակարդակով անել, քաղաքացիական հանրության մակարդակով անել, մենք պետքա անենք
պետության վրա հույս չպետք է դնանք, հակառակը պետք է պետությանը պարտադրենք մեր օրակարգը եւ ստիպենք, պահանջենք, ասենք Ժորժ ջան, արեք սա։ Ու երբ որ արդեն ամբողջ հասարակությունը այդ ուղղությամբ գնա, արդեն պետությունը ուզած-չուզած մեզ կհետևի, հա։ Այդ իմաստով ես կարծում եմ, որ ամենակարևորը հանրային կարծիքը փոխելն է եւ քաղաքացիական այդ ակտիվությունը այդ ուղղությամբ ծավալելը, որտեղ շատ բաներ կա, որ կարելի է անել։ Ուղղակի դեռ մենք որոշակի տենց ինչ ասեմ, երևի իներցիայով, երևի որոշակի ապաթիա կա, որ մենք ուղղակի դեռ չենք գիտակցում, որ հասարակությունը բավականին հզոր է եւ կարող է իր օրակարգը առաջ տանել։ Գիտես, ապաթիան, այդ իներցիան վատ գործընկերներ են, եթե կարելի է այդպես ձևակերպել, որովհետեւ մենք տեսանք Ուկրաինայի վրա հարձակումը Ռուսաստանի, եթե ասենք ուկրաինացիները այդ երևույթից ապաթիայի մեջ ընկնեին, то հիմա արդեն մենք բոլորս ոտատակ էինք գնացել։ Պարզապես սկսեցինք պայքարել, հասկացանք, որ մեր դեմ պատերազմ է։ Իսկ Հայաստանում ամենամեծ խնդիրներից մեկը նա է, որ սևին սև, սպիտակին սպիտակ չեն ասում, այսինքն Հայաստանի դեմ է պատերազմ, պարզապես հիբրիդային առայժմ եւ պետք է ըստ դրա կոնկրետ քայլեր արվեն այդ դիմակայելու։ Օրինակ տեսնում ենք, որ հաճախացել են արևմուտքից այցերը, արևմուտքից հայտարարությունները։ Այս ամենը ինչպես է ընդունվում ըստ քեզ հասարակության կողմից, դες դու փորձագետների հետաքրքրության մասին ինքդ ասացիր, օրինակ հանրությունը ինչպես է գնահատում նույն դիտորդների արկայությունը սահմանի վրա։ Մենք ընկալում ենք, որ այդ մարդիկ այսօր նաև ապահովում են Հայաստանի Հանրապետության անվտանգությունը, նրանք այս ուշադրությունը Հայաստանի հանդեպ արևմտյան գործիչների ընկալում են որպես բարեկամների ձեռք մեկնում, թե պարզապես ինչպես առաջ էր, էլի կգան կեթան, խորովածը կուտեն, թթի արաղը կվայելեն ու դրանով կավարտվի։ Ինչպես են ընկալումները։ Ես սոցիոլոգիական հետազոտություն չեմ արել, դրա համար այն ինչ որ ես ասում եմ, զուտ իմ շփումների, ասենք իմ ես ասած անձնական սուբյեկտիվ տպավորությունների հիման վրա կարող եմ ասել։ Ինձ թվում է, ես արդեն ասացի, որ միանշանակ փոփոխվել է Ռուսաստանի հանդեպ վերաբերմունքը, բայց արևմուտքի վերաբերյալ այդ մոտեցումը ես դեռ չէի ասի, հա, որ շատ այսպես ինչ որ հույսեր են կապում մարդիկ ու ռեալ տեսնում են այդ փոփոխությունները։ Նախ որտեվ այդ փոփոխությունները իրոք դեռ շատ նոր են եւ դեռ ժամանակ է պահանջում, որ այդ ռեալ փոփոխությունները մարդիկ տեսնեն։ Նույն այդ դիտորդները հայո այնտեղ են, բայց հա, ասենք սեպտեմբերին տեղի ունեցածը Արցախում իհարկե դա դոմինանտ է, հա, եւ այդ ֆոնի վրա ասես, որ գիտեք, ամբողջ այն ընթացքում, երբ որ դիտորդները այնտեղ են եղել, գրեթե ոչ մի մեծ միջադեպ չի եղել, ասում ես դա, բայց մարդիկ դա չեն ընկալում, ասում են, հա, սահմանին չի եղել, բայց տեսեք Արցախում ինչ ա եղել։ Ու այդտեղ իհարկե դու բացատրում ես, որ բայց Արցախում ռուսական խաղապահներ էին, ու էլի գալիս է հարցը, որ դեռ Ռուսաստանը մեզ դավաճանեց կամ գցեց կամ ինչ-որ։ Բայց արևմուտքը դեռևս ես կարծում եմ լուրջ չի ընկալվում, այդպես զանգվածաբար, պարզ է, առանձին մարդիկ, փորձագետները, մարդիկ, ովքեր չգիտեմ, հետևում են, կարդում են անգլերեն, ֆրանսերեն եւ այլն, իրանց մոտ մի քիչ այլ է պատկերը, բայց այստեղ մի քիչ արևմուտքից էլ է գալիս, որտեվ եվրոպացիների, ամերիկացիներին ավելի քիչ չափով, բայց ինչ որ չափով նաեւ ամերիկացիների այդ բառապաշարը ինքը մի քիչ ուրիշ է։ Հա, իրանք օրինակ չեն ասում, մենք ինչ ենք ուզում, մենք Հայաստանում միշտ ուզում ենք, որ մեկը գա, ասի, ես ձեր մեծ աղբերն եմ, հա, այտենց մի քիչ 90-ականների ոճով, դու խնդրեմ չունես, մեկը քեզ բան ասի, կգաս ինձ կասես։ Ռուսաստանը այդպես էր ասում, դրա համար մենք խաբվեցինք, բայց չէր պատրաստվում իր ասածը ի կատարած էր։ Հա, Թուրքիան Ադրբեջանին այդպես է ասում եւ այդպես էլ պահում է իրան։ Ու մենք ոնց որ երազում ենք, որ մենք էլ մեկը ունենանք Թուրքիայի նման, հա, բայց արևմուտքը դրա մասին չի։ Արևմուտքը ասում է, Ժորժ ջան, մենք ունենք այսպիսի կանոններ, հա, այս Եվրոպական միության կանոններն են, այս ՆԱՏՕ-ի կանոններն են։ Եթե դուք համապատասխանում եք այս պայմաններին, ունեք, ասենք, ժողովրդավարություն, ունեք շուկայական տնտեսություն, ուզում եք այդ ամենը զարգացնել, գալիս եք մեզ մոտ, ասում եք, այ մեզ էսա պետք, մենք էլ ձեզ ասում ենք, էսա, խնդրեմ, այստեղ մենք ձեզ կարող ենք օգնել, այստեղ կարող ենք օգնել, բայց ասենք վաղը,
այստեղ չենք կարող օգնել, հա, այսինքն ոճը մի քիչ ուրիշ է, շատ ավելի ըստ իս շատ ավելի ազնիվ ու շատ ավելի adekvat, բայց մի քիչ հայ հասարակության համար դժվար ընկալելի, հա, մասամբ որովհետև այդ դիվանագիտական լեզուն լավ չի ընկալվում, մասամբ որովհետև իրոք այդ օգնությունը դեռ ինքը տենց միանգամից չի գալիս, դրա համար պահանջվում է, որ մենք նաև որոշակի աշխատանք ծավալենք, բայց դրա համար հա դանդաղ է, ես չեմ կարծում, որ այսօր եթե դուք դուրս գաք Հայաստանում, ասենք փողոցում մարդկանց հարցնեք ու կամ սոցիոլոգիական հարցում անցկացնեք, ես կարծում եմ, որ հա որոշակի փոփոխություն կլինի հաստատ, բայց այնպես չի, որ մարդիկ մեծ հույսեր են կապում Եվրոպայի հետ, Ամերիկայի հետ։ Կարծում եմ նաև սա գալիս է ընդհանուր վերջի տարիների այդ ստրեսից, տրավմաներից, որ մենք իրար վրա տարել ենք, հա, ամբողջ հասարակությունը, սկսած 20 թվականի պատերազմից, վերջացրած 23 թվականի էթնիկ զտումներով եւ զուտ հոգեբանական հետևանքներ էլ ստեղ կան, հա, ես կարծում եմ, որ ընդհանրապես լավ կլներ նաև քաղաքագետները հոգեբանների հետ զրուցեին ու վերլուծեին այդ իրավիճակը, որովհետեւ կարծում եմ զուտ հոգեբանական այդ հոգնածությունը կա, որ երբ որ մարդիկ իրար հետևից ինչ որ հարվածներ են ստանում, արդեն նրանց մոտ հոռետեսությունը դառնում է այսպես ինչ-որ դա բան են անվանում ռուսերեն выученная беспомощность, հա, ասենք սովորած ոնց որ անօգնականություն, այսինքն քեզ թվում է, որ եթե մի քանի անգամ դու փորձում ես ինչ-որ բան անել, չի ստացվում, հա, ասենք ամբողջ ուժերի լարումով մենք 20 թվականին փորձում էինք պաշտպանվել, բայց միևնույնն է պարտվեցինք։ Եվ դրանից հետո մարդիկ հետևություն են անում, որ վերջ, ուրեմն մեզնից ոչ մի բան կախված չի, մենք ոչինչ չենք կարող անել, հա, եւ այլն եւ այլն։ Ու այդ երևույթն էլ կա, ասենք կան մարդիկ, ովքեր արտագաղթի մասին են խոսում, կան մարդիկ, ովքեր ուղղակի պես ամեն ինչից հիասթափված են, եւ դա հասկանալի է, դա հոգեբանական հասկանալի հետևանքներ են, բայց պետքա դա հաղթահարենք։ Իհարկե դա պետքա հաղթահարենք եւ դա հաղթահարելու հետ պետքա միմյանց հետ խոսենք։ Ցավոք սրտի այդ խնդիրն էլ կա Հայաստանում, որ շատ մարդիկ բաժանված են, հա, իհարկե կա մեծամասնություն, որը այնուամենայնիվ հա շարունակում է, այսպես ասած, ինչ-որ ապրել, աշխատել եւ շատ չի, այսպես ասած, ընկնում այդ բացասական մտքերի մեջ, բայց շատ մարդիկ էլ կան, որոնք շատ հիասթափված են եւ այսպես ասած կղզիացված են, իրանք իրանց ինչ-որ խմբակներում են ապրում եւ այնտեղ լրիվ ուրիշ ինչ-որ տեղեկատվական հոսքեր են, որոնք եւ օգտագործվում են մեր դեմ, ասենք, դրսից այդ հիբրիդային պատերազմի, տեղեկատվական պատերազմի կազմակերպիչների կողմից։ Եվ այդ ամեն ինչը պետքա հաղթահարել, պետքա իրար հետ խոսել, պետքա մեր հասարակությունը նորից, այսպես ասած, այդ ֆրագմենտացիան հաղթահարել եւ վերադառնանք կամ նորից ստեղծենք այն հասարակությանը, որը կարող է միասնական լինել ինչ որ հարցերում գոնե ասենք Ռուսաստանից այդ կախվածությունը հաղթահարելու հարցում գոնե միասնական լինենք կամ միասնականին մոտ լինենք։ Այո, օրերս ճիշտ ասած նկատեցինք թուրքական ռետորաբանությանը Զանգեզուրյան միջանցքի կապակցությամբ նրանք առնվազն ներքին լսարանի համար այդ հայտարարությունները շարունակելու են անել, իմիջիայլոց սահմանը բացելու փաստը շարունակելու են կապել Ադրբեջանի խածելկաների, հա, այդ ցանկությունների հետ, իմիջիայլոց պայմանագիրը հենց այնպես չի, Ադրբեջանը ուզում է որոշ կետեր պայմանագրից դուրս բերի, որպեսզի միշտ նման լծակ ունենա Թուրքիային ասելու, որպեսզի սահմանը չբացվի։ Ես պարզագույն առաջարկ արեցի տրանսանատոլիական միջանցքի, հա, որը մենք փաստացի, եթե մի քիչ ավելի լավ կարդանք ՍԵՊԱ-ն, դա մեզ հնարավորություն է տալիս, հատկապես Թուրքիայի նկրտումները Եվրոմիության հետ խորացնելու եւ նույնիսկ անդամ դառնալու ռակուրսում մենք դա կարող ենք դարձնել Արևմուտքի եւ Թուրքիայի բանակցությունների թեմա, եթե ուզենանք, ոչ թե անընդհատ ինչ որ մենք զիջումների գնանք, ինչ որ խաչմերուկներ ասենք, որ փաթեթավորված զիջումները փաստացի, այլ մենք ինքներս նարատիվներ տանք եւ հետեւողականորեն գնանք այդ հարցերի լուծումների։ Մենք արտախորհրդարանային միջանցքներ չենք ուզում, մենք ուզում ենք պարզապես դիվերսիֆիկացնել եւ փակ սահմանները չի կարող Թուրքիայի օգտին աշխատել այստեղ եւ Արևմուտքը
կարող է սեղմել եւ իր ուզածին հասնել։ Այսինքն մենք կարող ենք մեր նարատիվները, սա բարձրագույն առաջարկ է, չի թվում որ Հայաստանում փորձագետների մտքով չի անցել, պարզապես կարծես թե չկա հավատ, որ իրոք դա կարող է իրագործվել։ Մի տեսակ այս իրավիճակը, որ այդ ապաթիայի, չէ, անընդհատ կարծես խրախուսվում էր այդ պարտվել ռուսական մամուլը նախ պետք է պարզել ով է ում պարտվել եւ որտեղ եւ ինչու է դա ռոպագանդվում այդ պարտությունը, հա, ով է դրանից շահ ստանում, երբ որ մարդիկ չեն հասկանում ինչպես են իրենք պարտվել եւ որտեղ, չէ։ Մարտի դաշտում չավարտվեց պատերազմը ավարտվեց հայտարարությունով եւ մի կողմից ասում էին կապիտուլյանտ, ներքին թշնամին նորից նույնպես դա կրկնում էր, հա, ասում էր կապիտուլյանտ, եւ մարդիկ պարզապես դժվար էին կողմնորոշվում, հա, որն է ճիշտ այս ամենի մեջ, ու դա շարունակվում էր անընդհատ, մարդկանց բացատրում էին, որ պարտվել եք, ուրիշ ելք չունեք, չէ, ելքեր ունենք, ելքերը, ինչպես ասացիր, միասնական կոնկրետ մեր շահերը պաշտպանելն է։ Ես բազմիցս բերել եմ օրինակը, տես 20 թվականին մեր Սփյուռքի շնորհիվ սանկցիաների տակ ընկան Թուրքիան եւ Ադրբեջանը մասնակիորեն, Թուրքիայի վրա դա ավելի շատ է ազդում, մենք տեսնում ենք նույնիսկ Շվեդիայի ՆԱՏՕ մտնելու բանակցությունների մեջ Թուրքիան պահանջներ է ներկայացնում, որ շատ սանկցիաները իր վրայից հանվի։ Դա մեր Սփյուռքի ջանքերով եղած իրագործված քաղաքական ձեռքբերումներն են, որը որ պետք է զարգացում ստանա եւ աջակցություն ստանա կոնկրետ Երևանից։ Սփյուռքը դա արել է որպես հայ իր հայրենիքի համար։ Հիմա պետք է որ օֆիցիալ Երևանը իր շահերի պաշտպանելու համար նորից մեր Սփյուռքի հայրենակիցների հետ ոչ թե այսօրվա քաղաքականությունը վարի, որ ոչ ոք չի հասկանում ինչ է կատարվում, ոչ Սփյուռքում են հասկանում ինչ է կատարվում, ոչ երևի թե Հայաստանում չեմ, տարօրինակ իրավիճակ է, կարծես սառեցված է։ Եթե դու ուրիշ ընկալում ունես, խնդրում եմ ասա։ Այսինքն մենք պետք է գոնե փոխարենը որ միանանք եւ կոնկրետ հարցեր լուծենք, մենք թողել ենք, ասենք Սփյուռքի հետ հարաբերությունները ինչ որ բախվում են կուսակցական նեղ շահերի կամ ով ում սիրում է, ով ում չի սիրում, նման ասենք դաշտի ենք վերածել, որը որ լուրջ չէ եւ հաստատ օգուտ չի բերում մեր երկրին Հայաստանին։ Ինչ կարող ես ասել սրա մասին, արդյոք մենք մեր ուժերը ճիշտ գնահատում ենք։ Ես կոնկրետ հիմա կասեմ քաղաքական դաշտի մասին, եւ իշխանության, եւ քաղաքական ուժերի իրական ընդդիմության, հա, ոչ թե ռևանշիստները իրենց երկն են երկելու, եւ օրինակ ըստ քեզ քաղաքական փորձագետների որ մասն է դա մինչև վերջ ճիշտ ընկալում եւ պատրաստ է այս դաշտում աշխատելու։ Ես կարծում եմ, որ այստեղ մի կողմից պետքա իրոք այդ ապաթիային եւ հիասթափությանը չտրվենք, մյուս կողմից պետքա իրատեսական խնդիրներ դնենք եւ այդ իրականում այդ նույն խնդրի երկու կողմն է, հա, այսինքն մենք այդ հիասթափությունը որտեղից է գալիս։ Մենք դնում ենք ոչ իրատեսական խնդիրներ, բնականաբար այդ խնդիրները չեն կարողանում լուծել եւ ավելին կորցնում ենք այն ինչ կարելի էր պահել, դրանից հետո հիասթափվում ենք, ասում ենք վերջ, ամեն ինչ անհույս է եւ շարունակում ենք կորցնել, հա, այսինքն պետքա այդ ոսկե միջինը գտնենք եւ ինձ թվում է այսօրվա դրությամբ այդ ոսկե միջինը նա է, որ մենք պետք է այնուամենայնիվ ինչքան էլ այնտեղ կան դժվարություններ, այնուամենայնիվ այդ փաստաթղթի ստորագրումը մեզ ձեռնտու է Ադրբեջանի հետ եւ մենք պետքա ձգտենք դրան։ Ու նաև ես կարծում եմ, որ նորմալ է, որ այդ փաստաթուղթը միանգամից բոլոր հարցերը չի կարգավորելու։ Ու ինչ որ իմաստով մեզ էլ է ձեռնտու, որովհետև եթե այսօր մենք փորձենք բոլոր հարցերը կարգավորենք, այսօրվա ուժերի բալանսը մեզ համար շատ ձեռնտու չի։ Հա, դրա համար ես իհարկե տեքստը չեմ տեսել եւ չեմ կարող մեկնաբանել այնտեղ հիմա ինչ կա գրված, ինչ չկա գրված, բայց որպես սկզբունք այն որ կարող է լինել մի հատ թուղթ, որը կլինի շրջանակային համաձայնագիր, հա, որ ասենք Հայաստանը եւ Ադրբեջանը իրար միջև հարաբերությունները ուզում են նորմալացնել, հա, պարտավորվում են չօգտագործել ուժ եւ ուժի սպառնալիք, ճանաչում են միմյանց տարածքային ամբողջականություն եւ այլն, այդ տիպի փաստաթուղթ եթե ստորագրվի եւ այն մնացած հարցերը թողնվի հետոյվա, նույնիսկ դա է դրական, հա, որովհետեւ դա առնվազն մեզ կտա որոշակի ժամանակ
դա մեզ դուրս կբերի նաև մեր հասարակությանը այն վիճակից, երբ մենք ամեն օր սպասում ենք նոր էսկալացիա, նոր պատերազմ, նոր միջադեպեր, եւ դա հնարավորություն կտա ավելի ակտիվ աշխատելու արևմուտքի հետ, ստանալու նոր ներդրումներ, նոր օգնություն, ռազմական համագործակցություն եւ դա հնարավորություն կտա ավելի մեծ չափով, այսպես ասած, ազատվել Ռուսաստանի ազդեցությունից։ Դրա համար այդ փաստաթուղթի ստորագրմանը ես գոնե սենց ասեմ, այն ինֆորմացիան, որ ես մինչև հիմա ունեմ, ստացել եմ հանրային բաց աղբյուրներից, ես կարծում եմ, որ ավելի լավ է ստորագրվի, քան չստորագրվի եւ իրականում Ադրբեջանն է ձգձգում ստորագրումը, հա, այդ ամբողջ ընտրությունների պատմությունը այդ Հայաստանը չի հնարել, հա, Ադրբեջանը, ասենք Ալիևը որոշեց ընտրություններ հայտարարել, երևի այդ ընտրություններից հետո որպեսզի կամ ստորագրի կամ չստորագրի։ Սա մեկ, ինչ վերաբերում է Սփյուռքին, ես կարծում եմ, այստեղ խնդիրը երկու կողմից է։ Մի կողմից Հայաստանը հստակ խնդիրներ չի դնում Սփյուռքի առջև, ու պարզա որ այդ խնդիրները միշտ չի, որ կարելի է հանրային կերպով ձևակերպել, ու այդտեղ բարդություն կա, հա, օրինակ, չգիտեմ, չի կարող Հայաստանի վարչապետը կոչով հանդես գալ, ասենք, չգիտեմ, այս ինչ մայրաքաղաքում ես կոչ եմ անում, որ հայազգի քաղաքացիները դուրս գան ինչ-որ փողոցը փակեն, մինչև այդ երկրի, ասենք, քաղաքականությունը չփոխվի մեր հանդեպ։ Նման բան ուղղակի դիվանագիտական, հա, նույնիսկ Էրդողանն է իրան այդպիսի բաներ ցույց չի տալիս, չնայած Էրդողանը այդ իմաստով երևի ամենա, այդպես ասած, կոպիտ գործիչներից մեկն է Սփյուռքի օգտագործման հարցում, հա, Եվրոպայի թուրքերին անմիջական հրամաններ է տալիս եւ այլն, բայց նույնիսկ նա այդպիսի բաներ չի գնում։ Էրդողանը փորձել վատ խաղաց իր հետ։ Դե իհարկե, հա, այսինքն դրա համար պետք է այդ ամեն ինչը շատ ավելի նուրբ արվի, շատ ավելի, այսպես ասած, ոչ պաշտոնապես արվի, հա, որ հետո Հայաստանը ասի չէ, մենք կապ չունենք, ինչ եք ասում, մենք ուզում ենք հարաբերությունները կարգավորել, բայց դե ասենք չգիտեմ, մեր հայրենակիցները Ավստրալիայում այսպիսի բան արեցին, մենք ինչ կարող ենք անել, հա, եւ սա շատ նուրբ խաղ է, ու եթե այդ նուրբ խաղը չես կարողանում խաղալ, երևի ավելի լավ է ընդհանրապես չխաղաս։ Պետք է սովորենք այդ խաղը խաղալ։ Ու իհարկե կա նաև խնդիր, որ Սփյուռքում էլ, ասեմ, Սփյուռքում հեղափոխություն չի եղել։ Հա, Սփյուռքում այն կազմակերպությունները այն երկրներում, հա, հատկապես իհարկե Ռուսաստանն է առաջին հերթին, բայց միայն Ռուսաստանը չէ, հա, նույնիսկ Եվրոարևմտյան երկրներում էսի բան կա։ Կան կազմակերպություններ, որոնք Հայաստանի հետ աշխատելու, պես ասած, նախապատվություն ունեն, հա, այդ ամենակարևորն է իրանց համար։ Ու կան կազմակերպություններ, որոնք ինչ-որ կուսակցական շահերով են առաջնորդվում, իսկ որոշ պարագաներում ես չեմ բացառում, որ Ռուսաստանի ուղիղ ազդեցության տակ են, հա, որոշ հայ-սփյուռքի կազմակերպություններ։ Դրա համար շատ բարդ է այդ ամեն ինչը։ Ամեն դեպքում ես կարծում եմ, որ ինչքան ավելի մեր վեկտորը, ոնց որ դու ասեցիր, ինչքան ավելի շատ մենք սպիտակին սպիտակ ասենք, սևը սևին ասենք ու հստակ ասենք, էս է մեր վեկտորը։ Հարգելի բարեկամներ Սփյուռքում, Հայաստանը շարժվում է այս ուղղությամբ։ Եթե դուք պատրաստ եք օգնել, որպեսզի մենք շարժվենք այս ուղղությամբ, խնդրեմ օգնեք։ Եթե պատրաստ չեք, ապա գոնե մի խանգարեք։ Պետք է էդ էլ է, էլի աշխատանքը, որը պետք է տարվի, ու ես որոշ ինչ-որ փորձեր տեսնում եմ, նաև, այսպես ասած, նոր սփյուռքահայ ինչ-որ գործիչների, կազմակերպությունների կողմից, որոնք փորձում են այդ սահմաններից դուրս գալ, հա, այդ թվում, ասենք, այն հին կազմակերպությունների հիասթափված ներկայացուցիչները, որոնք դուրս են գալիս այդ կազմակերպություններից, նոր կազմակերպություններ են ստեղծում։ Այնտեղ էլ կան ինչ-որ միտումներ, բայց Սփյուռքում գիտեք ինչ խնդիր կա նաև, ասենք, այնտեղ մենք շատ ենք ոնց որ այդ հայ ինքնությունը, հիմա ես ասենք ավելի շատ այն հին Սփյուռքի մասին եմ խոսում, հա, եւ ավանդական համայնքների։ Ինքը այնտեղ շատ կաղապարված է, հա, այսինքն այնտեղ ոնց որ հայ ինքնությունը մնացել է 19-րդ դարի հայ ինքնությունը։ Ու երիտասարդները, որոնց բնականաբար այդ ամեն ինչը, հա, այդքան էլ չի հետաքրքրում, ասենք, հա, ասենք այսօրվա Կալիֆոռնիայում 20 տարեկան հայ երիտասարդը կամ Արգենտինայում կամ, չգիտեմ, Ավստրալիայում ինչքան կարող է հայ առաքելական եկեղեցի գնա, հա, ասենք տարին մի երկու անգամ կգնա, մոմ կվառի, վերջ։ Իսկ համայնքը իրան ուրիշ ոչ մի բան չի առաջարկում, հայ լինելը փաստորեն նույնացվում է, ասենք 19-րդ դարի հայ լինելու հետ։ Հա, մինչդեռ 21-րդ դարն է հիմա։ Այսինքն մենք պետք է ինչ-որ նոր
ձևեր գտնենք, մենք չէ, Սփյուռքը, Հայաստանը կարող է օգնել այդ իմաստով։ Եվ կան ծրագրեր, որ մարդիկ գալիս են Հայաստան, Հայաստանի հետ կապվում են, բայց պետք է այդ նոր ինքնությունը գտնել, հա, այդ ավանդականի եւ ժամանակակիցի միջև այդ ոսկե միջինը գտնել, որպեսզի երիտասարդությունը չթողնի գնա։ Որտեվ sense եթե շարունակվի, ուղղակի երիտասարդությունը Սփյուռքում ուղղակի մենք կկորցնենք ու ուղղակի ինչ-որ մի քանի սերունդ հետո էլ շատ համայնքներ կդադարեն գոյություն ունենալ։ Այստեղ ինձ թվում է պետք է համատեղ աշխատանք տարվի, որպեսզի Սփյուռքի կողմից ընկալվի ամենակարևորը ճիշտ ընկալվի, որովհետև գիտես այդ կառույցները, եթե նույնիսկ ասենք մենք համաձայն չենք իրենց քայլերի հետ, մենք պետք է ընդունենք, որ այդ մարդիկ, նույնիսկ եթե հիմա ժամանակակից չեն եւ սխալ են կոնկրետ մեր համար, Հայաստանում ծնված մարդկանց համար, մենք անընդունելի ենք համարում, հա, ասենք, որ Սփյուռքում որևէ կուսակցություն իր քաղաքականությունը այնպես է տանում, որը որ հակասում է օֆիցիալ Երևանի շահերին։ Բայց մենք պետք է հաշվի առնենք հոգեբանական այդ ֆակտորը, չէ, որ իրենց համար Հայաստան են պահում, իրենք հայրենիք են պահում, իրենք այդ իրենց կյանքի ընթացքում իրենց ռեսուրսները, առողջությունը ծախսել են այդ գաղափարի համար եւ եթե նույնիսկ նրանք սխալվում են, նրանց այդ երկխոսություն է պետք, ոչ թե ասենք արճակատում, չէ, ոչ թե ալտերնատիվա է պետք փնտրել։ Ալտերնատիվան ինքն իրեն միշտ կլինեն մարդիկ, որ մեծ կազմակերպություններից դուրս կգան, կփորձեն իրենց անել, դա ոչ Սփյուռքին է օգուտ բերելու այդ մարդիկ մեծ կազմակերպություններից դուրս եկած, ոչ էլ Հայաստանին։ Կոնկրետ հարցերը պետք է լուծվեն հիմնական գործող կառույցների միջև, այսինքն օֆիցիալ Երևանի, քանի որ Հայաստանը ամբողջ հայության հայրենիքն է եւ դրա կարիքը կա, որպեսզի Սփյուռքի հետ կապերը ամուր լինեն եւ Սփյուռքի կառույցները այստեղ պետք է զգան վստահություն ունենան հենց Հայաստանի իշխանությունների հանդեպ։ Սա շատ նուրբ սառույց է, բարակ սառույց է, բայց այդ ճանապարհը պետք է անցնենք, նույնիսկ մարդկանց իրենց սխալներով հանդերձ պետք է ընդունենք, պետք է երկխոսություն սկսվի, որովհետև այսպես շարունակել հնարավոր չի է, ինչպես կարող է հայկական կուսակցությունը որևիցե երկրում Հայաստանի դեմ գործի, դա միայն դեսպանի խնդիրը չի այդ երկրում, սա եւ հանձնակատարի խնդիրն է եւ հանձնակատարի առաջարկած այդ տեսլականը, եթե մենք տեսնում ենք մի քանի տարվա մեջ չի աշխատում, այսինքն ժամանակն է միգուցե նոր ավելի խարիզմատիկ քաղաքական գործիչ նշանակել, որը կունենա ավելի իրական տեսլական, ավելի, չգիտեմ, գործող տարբերակ, որը որ կաշխատի։ Տարբերակները պետք է քննարկվի Սփյուռքի հետ, բայց նրանք պետք է միտված լինեն Հայաստանի հետ կապերը ամրացնելու, այսինքն Հայաստանի իշխանությունների կողմից պետք է լինի այդ մեսիջը։ Որ դաշտում ենք աշխատում, որտեղ ասենք, եթե մեր շահերը չի համընկնում, գոնե չխանգարենք, ինչպես դու ասացիր, այսինքն միևնույն է Հայաստանը պետք է ուղղորդի։ Դա պարտադիր չէ, որ լինի, չգիտեմ, շատ հանրային, դա կարելի է հենց տարբեր խողովակներով կարելի է դա անել։ Պարզապես լինելով Սփյուռքում, լինելով արմատներով Հայաստանից, ես դա չեմ տեսնում, չեմ զգում։ Ես տեսել եմ տարատեսակ քայլեր Հայաստանից այդ չինովնիկի կողմից, որը որ ավելի շատ անորոշության տպավորություն է թողնում, քան թե ասենք որոշակի կոնկրետ քայլեր ինչ որ հարցեր լուծելու, չէ։ Դες ինչ որ ծրագրեր կան, բայց երբ որ նայում ես, մի քիչ խորանում ես այդ հայրենադարձության ի գործ, մեկ էլ տեսնում ես ռուսական ականջներ են ինչ որ, չէ, ռուսական կառույցներին կից։ Սա նաև ընկալումների խնդիր է, չէ, օրինակ չես կարող Ֆրանսահային, Ամերիկահային բերես մի կառույց, որտեղ ռուսներն են։ Կարող է ինչ որ մեկը երկար չմտածի գա, բայց այդ ինչ որ մեկներով հարց չի լուծվում։ Մեզ պետք է գլոբալ հարցեր լուծել ու այդ գլոբալ հարցերը պետք է արվեն իրական կառույցների, իրական ծրագրերի հիման վրա։ Այստեղ շատ մտածելու բան կա, այստեղ երևի փորձագետների համատեղ աշխատելու դաշտ կա, որովհետև մենք չենք կարող կորցնել մեր միակ եւ մշտական դաշնակցին, որը որ Սփյուռքն է, անվերապահ դաշնակցին, չէ՞, սա նույնպես շատ կարևոր հարց էր։ Տարվա առաջի եթերի համար տարատեսակ հարցեր քննարկեցինք, բարդ հարցեր քննարկեցինք, բայց շատ կարևոր մի ժամ շատ արագ անցավ։ Շնորհակալ եմ, որ ժամանակ գտար, հուսամ մեր հաջորդ զրույցը կլինի ավելի պոզիտիվ թեմաների մասին, միգուցե արդեն որոշ խնդիրներ կստացվի լուծել։
Միշտ պատրաստ ենք օգնել մեր հայրենիքին, քեզ էլ շնորհակալություն, որ դու էլ միշտ արձագանքում ես մեր ցանկացած դիմումի համաձայն։ Ես եմ շնորհակալ, ես թվում է շատ լավ խոսակցություն ստացվեց ու պետքա մի քիչ այսպիսի խոսակցությունները ավելի շատ լինեն, որ ոչ թե կոնկրետ մարդկանց կամ իրադարձություններ քննարկենք, այլ երևույթներ, գաղափարներ, միտումներ։ Շնորհակալություն։ Շնորհակալություն եւ ամենայն բարիք։